դերմատոլոգ է միջինից, ոքի դիտեմ, ես կլասիկ եմ, ասեմ կլասիկ շրջանցին, դե կլասիկ։ Այդ տարաբանը նագավարից են։ Ասեմ, Ստեփա, у тебя два сердца, одно нормальное, другое джазовое. Մեր ժողովրդական երկրի զորտաշար, միջի ինչ տերտարվորդիները իվել իվել իվել։ Մի ձայնած կավարակում եմ, որը կոչում են դուսին ես ավիլի վրա, եթե որպես է դա այդ։ Ձայնած կավարակը կարգել դերվերել, որտեղ Ամուրյան, այդտեղ կա, լուսին է սարիրի վրա, 16 հատ համարներին, բոլոր հայկականին ու ջազայինին։ Այդ եվ էտ ջազայինը… Վայլենք, դրկականին ոտոնշակարյան… Այդեղ ամերիկայում, որ նվանում էին բինգյոլից, մինչև կանզաս սիտի, տենց Բրավո, շատ է հավանում հա, որհետև դե ծանք չեին, որ Հայաստանում կա ջազ։ Ջազը ամերիկյան երևույթա, բան չուն եմ ասելու, բայց դի ջազը նաև եվրոպական հարգոյան է, և սևամորդների մեղեդային գիտը, նաև սվինգը, սվինգ գիտեք ինչ է, սվինգ մի հիմա ծույս հետա, եվ գիտեք երպարային համիմատություն տարդ է տամեն ինչին, դա ուսորդ է լիմոնի և ավելցիրի սինթեզը դարմա գրեյպրութ, հասկանում եք, ճազը դա գրեյպրութ է և ամերիկյան երևույթ է, բայց այդ չին շանգով, որ մերակ ամերիկյան երևույթ, կա որ ճազական գինի։ Որինակ մեր դմորջիները չեն զիջում ոչ մի հանցում ճազմենների են ամերիկայի հարվոտայիններին, չեն զիջում, որիտեմ մեզ մոտ այդ ամեն ինչը կա, ուղակի հատկավորակ ապքի բերել, իմի բերել, դել ապքնածում։ Ուղակ